Բարի երեկո արգել հեռուստադիտող, Արմենիայի եթերում ընտրության ժամն է և այսօր ժամի տաղավարում հյուրընկալել եմ Ուժեղ Հայաստան կուսակցության անդամ Աշոտ Ֆարսյանին։ Բարի երեկո, պարոն Ֆարսյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Ֆարսյան, օրեր առաջ Ուժեղ Հայաստան կուսակցության խորհրդի անդամ Նարեկ Կարապետյանը հայտարարեց, որ եթե ձեր ուժը գա իշխանության, ապա հայկական բեռնատարները Լարսի անցակետում օրինակ չեն կանգնելու, սպասարկվելու են արտահերթ ընթացակարգով։ Սա ինչպես է հնարավոր գործնականում իրականացնել եւ մի փոքր կխնդրեմ մանրամասն։ Սա հնարավոր է գործնականում իրականացնել նորմալ գործընկերային հարաբերություններ հաստատելով, վերականգնելով հարաբերությունները գործընկերային Ռուսաստանի Դաշնության համապատասխան պաշտոնյաների հետ եւ նրանց հետ բանակցությունների արդյունքում հասնելով նրան, որ հայկական բեռնատարերը ոչ թե հենց Լարսում իրականացվի նրանց մաքսազերծումը, այլ նրանք արագացված տեմպով Լարսը անցնեն եւ Լարսից 30 կամ 40 կիլոմետր հեռավորության վրա արդեն տեղի ունենա նրանց բեռնա մաքսազերծման եւ նմանատիպ այլ աշխատանքների հետ կապված process-ները, ինչը թույլ կտա հայ բեռնատարներին ավելի արագ ժամանակում իրենց ապրանքները հասցնել վերջնական սպառողին, իսկ մեր դեպքում դա շատ ժամանակ նաև արագ փչացող ապրանքներ են, օրինակ մրգեր, բանջարեղեն, եւ մեր դեպքում դա շատ ժամանակ շատ կարեւոր է, որ հենց օրինակ 1 օր շուտ այդ ապրանքը հասնի վերջնական սպառողին։ Ժամանակին իշխանությունը կիրառում էր, այսպես ասած, 4 նավահանգիստ ստեղծելու ծրագիր, բայց դա չհաջողվեց։ Եթե ճիշտ եմ հասկանում, ձեր առաջարկը մոտավորապես այս ծրագրի շրջանակում է։ Սա եթե իրենց չի հաջողվել իրականացնել, ինչպես եք դուք հաջողվել։ Մեր իշխանություններին շատ բաներ չի հաջողվել իրականացնել եւ վերցնել դա որպես չափման միավոր, ես կարծում եմ մեր դեպքում ճիշտ չէ, իսկ մեր դեպքում մենք կարծում ենք, որ դա հնարավոր է որ ստացվի եւ մենք վստահ ենք, որ դրան կարող ենք հասնել։ Այս ընթացքում Made in Armenia մակնշման ապրանքները հաճախ Ռուսաստանում սկսել են խնդիրներ ունենալ, օրինակ վերջին թարմ դեպքը ջերմուկի հետ էր կապված, առջևում գիտեք մթերման եւ արտահանման սեզոնն է, հատկապես ծիրանի եւ նախորդ տարիներն էլ մենք հիշում ենք, որ որոշ ապրանքների գծով մենք խնդիրներ ենք ունենում։ Ինչ եք կարծում, ինչով է պայմանավորված։ Տեսեք, ինչքան էլ պաշտոնական մակարդակով խոսվի, որ Հայաստանի եւ Ռուսաստանի Դաշնության հարաբերություններում ոչ մի խնդիր չկա եւ մենք նորանոր մեր հարաբերություններում նոր բարձունքներ են գրավում, բայց իրականում բոլորս էլ տեսնում ենք, որ հարաբերություններում կա որոշակի լարվածություն եւ այդ լարվածությունը ցավոք գնալով ավելի է խորանում։ Ռուսաստանի Դաշնությունը կարևոր առևտրատնտեսական գործընկեր է Հայաստանի համար։ Հայաստանի գյուղատնտեսական արտադրանքի մեծ մասը արտահանվում է դեպի Ռուսաստանի Դաշնություն, կարելի ասել արտահանման կեսից շատը արտահանվում է դեպի Ռուսաստանի Դաշնություն, ինչը շատ կարևոր շուկա է մեր գյուղատնտեսների համար ու թե մեր երկրի համար։ Մյուս կողմից մենք Ռուսաստանից կարևոր էներգակիրներ ենք ներմուծում եւ այս պայմաններում պետք է ավելի զգույշ լինել Ռուսաստանի հետ կապված մեր հարաբերությունների կառուցման հարցում։ Մյուս կողմից առևտրատնտեսական հարաբերությունները միշտ են եղել քաղաքականության մեջ գործիք եւ բոլոր երկրներն էլ միշտ փորձել են կիրառել դիմացինի վրա ճնշումներ, երբ որ հարաբերությունները վատանում են կամ ինչ-որ լարվածություն կա հարաբերություններում, բոլոր աշխարհի բոլոր երկրները այդ ճանապարհով գնում են եւ հնարավոր է, այո, այս պայմաններում, երբ որ Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերություններում կա լարվածություն, որոշակի գործիքներ այնտեղից կիրառվեն տնտեսական ճնշման, որպեսզի, չգիտեմ, Հայաստանի իշխանություններին սթափեցնեն կամ Հայաստանի ժողովրդին որպես մեսիջ լինեն եւ ես կարծում եմ, որ նմանատիպ գործընթացները դեռ կարող են նույնիսկ շարունակվել։ Այս պարագայում Հայաստանի իշխանություններն էլ կսկսեն դեպի արևմուտք արտահանել հայկական արտադրանքը, հնարավոր չէ։ Տեսեք, եթե դուք նայեք Հայաստանի արտահանումը դեպի արևմուտք, դուք կտեսնեք, որ այս բանին դա հնարավոր չէ, ու դեռ շատ երկար ժամանակ կպահանջվի, որ մենք կարողանանք այդ ապրանքները արտահանել դեպի արևմուտք, օրինակ մեկը գյուղատնտեսական ապրանքները, ես չեմ կարծում եւ նաեւ խիստ կասկածում եմ, որ մեր գյուղացիները պատրաստ են, օրինակ մեկը այդ բյուրոկրատական քաշքշուկների մեջով անցնել, այդքան թղթաբանություն լրացնել եւ դեպի Եվրոպա օրինակ արտանել հայկական լոլիկը։ Մյուս կողմից մեզ թվում է, թե մենք շատ մրցունակ ենք եվրոպական շուկաներում, բայց ես ձեզ վստահեցնում, որ հայկական լոլիկը համեմատած լեհական լոլիկի հետ եվրոպական շուկաներում միգուցե նաև նույնիսկ մրցակցելու տեղ չունենա եւ երբ որ տանենք հասցնենք այնտեղ, պարզվի, որ ընդհանրապես չենք էլ կարողանում վաճառել։ Երկրորդը, եթե դուք նայեք դեպի ԵՄ արտահանման հայկական բաղադրությունը, դուք կտեսնեք, որ այնտեղ էլ է գերակշռող մասը հանքահումքը կազմում, այսինքն մենք հիմնականում դեպի ԵՄ արտահանում ենք մոլիբդեն, մոլիբդենի խտանյութ, արտահանում ենք ոսկու խտանյութ եւ փոքր մասով արտահանում ենք ալյումին, որը էլի պատկանում է ռուսական ընկերության եւ որը մի որոշ ժամանակ սանկցիոներ, հիմա նորից բարեբախտաբար այդ գործարանը կարողանում է դեպի ԵՄ արտահանում իրականացնել
եւ շատ փոքր մասով ինչ որ այլ բաներ են կարողանում արտահանել։ Հիմա այստեղ հետաքրքիր հարց է առաջանում, եթե մենք կարող ենք դեպի ԵՄ արտահանել հայկական լոլիկ եւ Ռուսաստանի Դաշնությունից կախվածություն չունենանք, ինչի մենք դա միջև հիմա չենք արել, եթե մեր իշխանությունների տեսլականը նա է, որ մենք այո կարող ենք դուրս գալ ռուսական շուկաներից եւ ԵՄ-ում վաճառենք, ինչու դրանք նախապես չեն պատրաստվել այդ ամենին եւ հիմա մենք նորից կարող կանգնենք մի խնդրի առջեւ, երբ մենք քաղաքական պատճառներից ելնելով կվատացնենք մեր հարաբերությունները մեր հիմնական առևտրատնտեսական գործընկերոջ հետ, բայց հետագայում այդ լարվածությանը, որը որ դրան կհետևի, մենք պատրաստ չենք լինի, ինչը ես կարծում եմ շատ ռիսկային է եւ անհետեւողական է։ Քանի որ խոսեցինք գյուղմթերքից, մեկ այլ խնդիր է գյուղմթերքը մթերելու խնդիրը։ Տեսեք, ձեր նախընտրական ծրագրում դրույթ կա, որ գյուղացու բերքը դաշտում պետք է չմնա։ Այո։ Եվ որոշակի ծրագրեր եք առաջարկում, բայց գրեթե նույնատիպ ծրագիր առաջարկում է, օրինակ իշխանությունը 0%-ով վարկ է առաջարկում գյուղացիներին, սուբսիդավորում է գործարաններին, որոնք գյուղմթերք են ընդունում։ Այդ առումով ձեր ծրագիրը ինչով է տարբերում եւ ինչով է ավելի մրցունակ։ Մեր ծրագիրը լինելու ավելի մասշտաբային եւ այն վերաբերվելու է ամենակարևոր եւ գրեթե բոլոր ապրանքներին եւ նա նաեւ ուղղվածություն ունենալու դեպի արտահանման շուկաներ։ Եթե մեր իշխանությունների կողմից առաջարկած ծրագրերը հաջողություն ունեն, ես ձեզ վստահեցնում եմ, որ մեր ծրագիրը առաջարկելու կարիք չէր լինի, այսինքն խնդիրները լուծված կլինեն շուկայում, բայց եթե դուք այսօր գնաք եւ խոսեք գյուղատնտեսների հետ, ապա կտեսնեք, որ նրանց հիմնական թիվ 1 խնդիրը դա իրացման եւ իրացման եկամուտների անկայունությունն է, որը տարիների ընթացքում կարող է շատ ուժեղ տարբերվել, եւ երկրորդ խնդիրը դա նրանց դեպքում արդեն արտադրողականության հարցն է, որը գալիս է ջրի հարցից, պահարտանյութերի հարցից, շատ ժամանակ նրանք օրինակ չունեն համապատասխան խորհրդատվություն, որը օրինակ գյուղատնտեսության նախարարության հետ փակվելու էկոնոմիկայի նախարարության մեջ մտնելուց հետո կային համապատասխան օրինակ մարմիններ, որոնք գյուղացիներին խորհրդատվություն էին մատուցում, հիմա այդ մարմինն էլ է փակվել եւ օրինակ գյուղացիները խորհրդատվության կարիք երբ ունենում են, չգիտեն ում դիմեն եւ այդ իրենց օրինակ չգիտեմ հողի հետ կապված ինչ որ հարց ունեն, չեն կարողանում օրինակ հողի որակի հետ կապված ինչ որ հարց ունեն, չեն կարողանում նրանք հասկանան, թե ինչ ցանեն, ինչ աշխատանք կատարեն իրենց հողում։ Իսկ մեր ծրագիրը լինելու է ավելի համալիր, նա այն ներառելու է նախ մթերման կայանների հիմնման վրա համապատասխան գնման մեխանիզմով գյուղացիներից ապրանքի գնումը եւ դա իրականում շատ հնարավոր է, որովհետեւ Հայաստանում գյուղացիների կողմից արտադրած բերքը այնքան հատվածական է եւ այդ հատվածականության արդյունքում այնքան փոքր գումարներ են այնտեղ, որ դա մեծ պետության համար իրականում մեծ ծախս չի կազմելու, օրինակ կարող է լոլիկը ամբողջությամբ Հայաստանում, եթե դուք մթերեք, օրինակ մթերման գինը 45 դրամ է, եթե Հայաստանի ամբողջ լոլիկը մթերեք, օրինակ 5 դրամ ավել, դա պետության վրա այտենց 2-ից 3 միլիոն դոլար է ընդամենը նստելու։ Այսինքն նման փոքր թվերի մասին է խոսքը, բայց դա մյուս կողմից թույլ կտա օրինակ գյուղացուն, որպեսզի նա հավելյալ եկամուտ ստանա, եւ մյուս կողմից թույլ կտա պետությանը, որպեսզի գյուղացուն կարողանա ինչ որ ձև անուղղակիորեն ուղղորդել դեպի արտադրողականության ավելացում, արտադրողականության բարձրացում եւ ավելի բարձր որակի արտադրանքի ավելի բարձր որակի արտադրանք ստանալ, ինչն էլ հնարավորություն կտա մյուս կողմից արդեն զբաղվել վերամշակող արդյունաբերությունում այդ արտադրանքի վերամշակմամբ եւ ավելի մեծ արտահանում իրականացնելու համար։ Հայաստանում մոտավորապես 18000 ծայրահեղ աղքատության մեջ գտնվող մարդ կա, դուք առաջարկում եք, որ այս մարդկանց պետք է 150,000 դրամ պետական աջակցություն տրամադրվի։ Նախ կցանկանայի հասկանալ այս գումարը որտեղից եք տրամադրելու այս ընտանիքներին եւ երկրորդ արդյոք ճիշտ չի լինի, որպեսզի մարդկանց օգնեք աշխատանք գտնել։ Ծայրահեղ աղքատների խնդիրը դա այդքան էլ միանշանակ խնդիր չէ, այսինքն շատ ժամանակ այդ մարդիկ աղքատ են այն պատճառով, որ իրանք օրինակ չունեն համապատասխան մասնագիտություններ եւ չեն կարողանում ոչ մի աշխատանք կատարել, կամ ունենում են շատ ժամանակ հաշմանդամություն եւ դրա պատճառով իրանք ոչ մի աշխատանք չեն կարող կատարել եւ հետեւաբար միանգամից ասել, որ աշխատանքով հնարավոր է այդ հարցը լուծել, ես կարծում եմ ճիշտ չէ։ Մյուս հարցը այստեղ այն է, որ Հայաստանի Հանրապետության բյուջեում կան համապատասխան գումարներ, որպեսզի աղքատությունը հնարավոր լինի, առնվազն ծայրահեղ աղքատների դեպքում հնարավոր լինի նրանց այդ աղքատությունից հանել եւ բացի դա խոսվել է, որ ստեղծվելու է հատուկ աղքատության հիմնադրամ, որ ունենալու է մասամբ մասնավոր եւ մասամբ պետական մասնակցություն եւ այդ միջոցով է այդ ծայրահեղ աղքատների խնդիրը հենց այդ միջոցներով է լուծվելու։
Այսինքն օրինակ բարերարները պետք է գումար հատկացնեն, որպեսզի աղքատ բնակչության Մասամբ այո։ Մասամբ այո, որպեսզի մենք կարողանանք այդ մարդկանց արագ հանել աղքատության փոսից, ծայրահեղ աղքատության փոսից։ Ծայրահեղ աղքատ մարդկանց զուգահեռ Հայաստանում կան նաև մարդիկ, ովքեր աշխատում են, բայց ստանում են ցածր աշխատավարձ եւ կարելի է ասել էլի աղքատ են, այսինքն մարդը գնում է աշխատանքի, որոշակի աշխատավարձ է ստանում, բայց իր տան հոգսերը, կենցաղային ծախսերը չի կարողանում հոգալ։ Այս բնակչության համար ինչ եք առաջարկում, ինչ եք անելու, միգուցե աշխատավարձի բարձրացում կամ աշխատավարձի բարձրացումը մենք տեսնում ենք հետևյալ կերպ, երբ որ Հայաստանում մենք սկսենք մեր արդեն աշխատատեղերի ստեղծման ծրագիրը, դա կբերի աշխատուժի պահանջարկի ավելացում, ինչն էլ իր հերթին կբերի աշխատավարձերի բարձրացում, որովհետև միշտ այդպես է լինում, երբ որ ինչ-որ բանի պահանջարկը բարձրանում, նրա գինն էլ է բարձրանում։ Այս պահին նամանավանդ մարզերում մենք ունենք աշխատուժի ավելցուկ եւ հետեւաբար այդ պատճառով է նաեւ որ կա ինչքան էլ ասեն որ աշխատուժի ավելցուկ չկա եւ Հայաստանում գործազուրկ չկա, բայց դա այդպես չէ։ Նամանավանդ մարզերում մենք մարզային բնակչության մեծ մասը մեր տանը նստած են եւ կամ խոպան են գնում իրենց հարցերը լուծելու համար կամ ընդհանրապես այնքան ժամանակ աշխատանք ման են եկել եւ չեն գտել, որ ընդհանրապես հետաքրքրված չեն աշխատանք գտնելու։ Իշխանությունը հակադարձում է, որ Հայաստանում 300,000 նոր աշխատատեղի տեղ չկա, այսպես ասած։ Տեսեք 2018 թվականին Հայաստանում պաշտոնական վիճակագրությունը ասում էր, որ կա 240,000 գործազուրկ, այս պահին 2025 թվականի վերջում կար 170,000-ի կարգի գործազուրկ։ Դրանց տարբերությունը անում է մոտ 75,000 գործազուրկ, այսինքն գործազուրկության մակարդակը նվազել է 75,000-ով։ Մյուս կողմից այդ նույն իշխանությունը ասում է, որ իրենք ստեղծել են 228,000 գործազուրկ։ Հիմա տարբերությունը 150,000-ի կարգի անում։ Եթե նրանք խոսքը գնում է միայն պաշտոնապես գրանցված գործազուրկների մասին, ապա այս դեպքում հարց է առաջանում։ Նույն հենց իշխանությունները, որոնք որ հայտարարում են, որ պետք է նայել միայն գործազուրկության թվին, այս 150,000 լրացուցիչ աշխատատեղը ում հաշվին են ստեղծել։ Եվ այստեղ կա մի փոքր գաղտնիք, որ իշխանությունները դրա մասին չեն խոսում, դա բնակչության մի մեծ զանգված է, մոտ 800,000 տնտեսապես ոչ ակտիվ բնակչության, որը չի համարվում գործազրկության, որը չի համարվում գործազուրկ, բայց նաև աշխատանք էլ այդ մարդիկ չունեն, եւ այս մարդկանց մեջ մոտ 300,000 24-ից 25-ից 54 տարեկան տղամարդ եւ կին կա, որոնք շատ լավ ակտիվ աշխատանքային տարիքում են գտնվում, ովքեր ես չեմ խոսում մնացածի մասին, օրինակի համար 16-ից մինչև 25 տարեկանների մասին չեմ խոսում 25-ից բարձրերի 54-ից բարձրերի մասին չեմ խոսում, այլ խոսում եմ միայն 25-ից 54 տարեկանների մասին, որը այդ 800,000-ի մեջ կազմում է մոտավորապես 300,000 քաղաքացի եւ այս մարդիկ չունեն ընդհանրապես աշխատանք, գործազուրկել չեն համարվում։ Հիմա միայն այս մարդիկ, այս 300,000-ը եւ այն պաշտոնական գրանցված 170,000 գործազուրկները արդեն մոտ 500,000 է։ Հիմա կարող ենք մենք իհարկե վիճակագրությունը մի քիչ դնել մի կողմ եւ պաշտոնական թվերին չնայել եւ սուտ բաներ խոսալ, բայց ես կարծում եմ դա ճիշտ չէ եւ պետք է պարզ բաներ խոսալ եւ իրականում պետք է ոչ թե հերքել խնդրի արկայությունը, որովհետեւ շատ ժամանակ մեր մոտ այնպեսի տպավորություն է, որ մենք երբ ինչ-որ բան ենք ասում, մեր իշխանությունները որոշում են խնդրի արկայությունը հերքեն, այլ ոչ թե գան բովանդակային դաշտ։ Իսկ խնդիրը իրականում Հայաստանում կա ոչ թե 300,000 գործազուրկ մարդ, այլ շատ ավելի եւ իրականում պետք է մտածել թե ոնց այս մարդկանց գործազրկությունից անել եւ շատ լավ կլիներ որ մեր իշխանությունները մեր հետ քննարկեին մեր օրինակ առաջարկած ճանապարհը եւ դա փորձեին մեր հետ բովանդակային քննարկման մեջ մտնեին, այլ ոչ թե խնդիրը հենց սկզբից փորձեին հերքել։ Մեկ այլ խնդրի մասին խոսենք, որի մասին այսօր հրապարակում արեց Նարեկ Կարապետյանը, եթե դեմ չեք ես ընթերցեմ, ըստ որի Հայաստանն աշխարհում առաջատար դիրքերում է կազինո խաղալու առումով, որտեղ տարեկան պարտվել է $20 միլիարդ։ Այս գումարը իհարկե աստղաբաշխական գումար է, բայց օրինակ իշխանությունից հակադարձել են, որ թիվը մանիպուլյացիա է, քանի որ ոչ թե 7.4 տրիլիոն դրամ են պարտվել մեր քաղաքացիները, այլ դա ընդհանուր խաղադրույքների ծավալն է, որի 95%-ը ետ է վերադարձվում։ Դե իշխանությունները մյուս կողմից կարող էին ասել օրինակ համար 7.4 միլիարդ դրամ պարտվել են, մյուս կողմից 7 միլիարդ դրամ ինչ որ մեկը հաղթել է, բայց դա հարցի էությունը չի փոխվում։ Հսկայական գումարներ են ուղղվում դեպի խաղադրույքները եւ իրականում դա արդեն հենց այդ $20 միլիարդ, որ այդքան խաղադրույքների շրջանառության մեջ է գտնվում, դա արդեն ցույց է տալիս խնդրի մեծությունը։ Ես չգիտեմ Հայաստանում կա բացի խաղերի ոլորտից մեկ այլ նման ոլորտ, որտեղ շրջանառությունը այդքան մեծ է։ Հայաստանը նաև քննարկում է Թուրքիայի հետ հարաբերություններ սահմանելու ծրագիր,
Թուրքիան սահմանը չի բացում, բայց օրինակ Սամվել Կարապետյանը հայտարարում է, որ առաջնահերթ պետք է հնարավորություն տրվի տեղական արտադրողին եւ արդյոք այս պարագայում այս կերպ ասած չենք պարփակվի մեր երկրի ներսում եւ հնարավոր այդ առևտրաշրջանառությունից զրկվենք։ Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների սահմանային բացումը նույնիսկ դեռ չի նշանակում, որ միանգամից առևտրատնտեսական հարաբերություններ են հաստատվելու մեկ եւ երկրորդ, քանի որ Թուրքիան չի գտնվում ԵԱՏՄ տարածքում, իսկ Հայաստանը այս պահին ԵԱՏՄ անդամ երկիր է, նույնիսկ այդ պարագայում, երբ որ Թուրքիայից հետ սահմանը բացվի եւ սկսեն առևտրատնտեսական հարաբերությունները, այդ ժամանակ նույնիսկ մենք ընդհանուր ԵԱՏՄ կանոններով պետք է առաջնորդվենք։ Թուրքիայի հետ կապված մենք իհարկե տեսնում ենք ռիսկեր, որովհետեւ Հայաստանը դեպի Թուրքիա արտահանելու համար այս պայմանությամբ ես չեմ կարողանում գտնել ինչ-որ ապրանք կամ ծառայություն, որով մրցունակ է լինելու, բայց մյուս կողմից կան ապրանքներ Թուրքիայի տարածքում, որոնք որ Հայաստանում արտադրվող ապրանքների համեմատ են ավելի մրցունակ եւ Հայաստանում այդ արտադրվող ապրանքների համեմատ եթե մտնեն հայկական շուկա ազատորեն, նրանք օրինակ մեր հենց գյուղացիական տնտեսությունների կողմից արտադրվող բանջարեղենի համեմատ ավելի մրցունակ են լինելու եւ մեծ հարց է առաջանալու մեր գյուղացիները կկարողանան մրցակցել նրանց հետ նույնիսկ տեղական շուկայում թե չէ։ Եվ այդ պարագայում մտածել, որ մենք իհարկե չի կարելի պարփակվել, որ մենք չենք խոսում նրա մասին, որ մենք փակենք սահմանները եւ ոչ մեկի հետ հարաբերություն չհաստատենք, բայց մյուս կողմից պետք է զգուշորեն մոտենալ նման հարաբերություններին, որպեսզի մենք ավելորդ վնասներ չկրենք եւ պետք է ավելի պատրաստված մոտենալ այդ առևտրատնտեսական կապերին։ Սահմանի բացումը ամեն դեպքում մենք դրականորեն կգնահատենք, եթե նման գործողություն լինի, որովհետեւ դա ամեն դեպքում քաղաքական առումով նշանակում է, որ դեպի ավելի բարի դրացական են հարաբերությունները գնում Թուրքիայի հետ, մենք միանշանակ միտված չենք Թուրքիայի հետ ունենալ վատ հարաբերություններ, անկախ բոլոր այն խնդիրներից, որ Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերություններում առկա են, եւ մենք կարծում ենք, որ նման ճանապարհով այդ հարաբերությունները ավելի հեշտ է հարթել, քան օրինակ թշնամություն անելով, սակայն մենք նաեւ կողմնակից չենք դրան, որ կուրորեն փորձենք ձգտել հարաբերությունների բացում եւ ի վնաս մեզ լինի ամեն ինչ։ Ուժեղ Հայաստանը առաջարկում է տնտեսական 5 քայլեր, որոնք Հայաստանը, այսպես ասած, առաջ կշարժի։ Եթե դուք իշխանություն կազմեք եւ հնարավոր լինի այս բոլոր ձեր նախանշած ծրագրերը իրականացնել, ապա 3 կամ 5 տարի հետո Հայաստանի հնան ինչպեսին կարող է լինել։ Մենք ակնկալում ենք տարեկան 8% հնայի աճ, այս պարագայում դա կլինի, որ 5 տարի հետո Հայաստանի հնան մոտ 60%-ով աճած կլինի, իրական հնան։ Թրիփը, եթե իրագործվի, սա կարող է դառնալ տարածաշրջանի ամենամեծ պրոյեկտներից մեկը։ Եթե քաղաքական բաղադրիչը մի կողմ թողնենք, տնտեսական առումով այն ինչ կտա մեզ, որովհետև իշխանությունն ասում է մեծ օգուտներ է սպասվում, մեծ գումարներ են հոսելու պետական գանձարան, մյուս կողմից տեսնում ենք, որ ընդդիմությունը այնքան էլ չի հավանում, այսպես ասած, այս ծրագիրը։ Անկեղծ եթե քաղաքական բաղադրիչը դնենք մի կողմ, իրականում թրիփը իրեն որպես այդպեսին մեծ տնտեսական օգուտներ մենք չենք կարողանում հաշվել, թե ինչ տնտեսական օգուտ պետք է տա, որովհետև Հայաստանի հիմնական լոգիստիկ ուղղությունը այդ թրիփին ոնց որ խաչվող ուղղությունն է եւ մենք այնպես էլ չէ որ դեպի արևելք արևմուտք ուղղության վրա շատ մեծ առևտուր ենք իրականացնում տնտեսական իմաստով դա միգուցե ավելի շատ Ադրբեջանին եւ Թուրքիային օգտակար կլինի, բայց Հայաստանին ավելի շատ քաղաքական առումով է օգուտ, որպեսզի նաեւ Ադրբեջանի հետ հարաբերությունները լավանան, ավելի թշնամական միջավայրից մենք դուրս գանք։ Ինչ վերաբերվում է նաև մյուս կողմից թե տնտեսական առումով ինչ օգուտներ կտա, տեսեք, մենք այս պայդրությամբ եթե նայում ենք թրիփը ինքը Ադրբեջանի նախագահն էլ հայտարարել է, որ մոտավորապես 5-ից 10 միլիոն տոննայի կարգի բեռնափոխադրում են իրենք ակնկալում այդ ճանապարհով եւ եթե մենք օրինակ համեմատենք այն գինը, որը որ մենք օրինակ վճարում ենք Վրաստանի տարածքով տարանցման համար եւ այդ հաշվարկ իրականացնենք օրինակ հենց այդ նույն գնով մենք իրականացնենք այդ բեռնափոխադրումները Հայաստանի տարածքով, մենք տեսնում ենք, որ թրիփից Հայաստանի ակնկալվող եկամուտը պետական բյուջեի տարեկան 10-ից 20 միլիոն դոլարի կարգի կարող է լինել եւ ոչ ավելին եւ մեծ հարց է թե հենց ինքը իրենով այդ 10-ից 20 միլիոնը բավարար կլինի այդ ճանապարհի սպասարկման համար թե չէ։ Մեզ համար թրիփը իրականում ընդհանրապես ենթակառուցվածքային ծրագիր է։ Մենք այն չենք դիտարկում որպես հենց խաղաղության
հասնելու պայմանագիր, մենք այն դիտարկում ենք որպես ենթակառուցվածքային ծրագիր, որը այո, ստորագրել է Հայաստանը Միացյալ Նահանգների հետ, սակայն նույնիսկ TRIP-ի առկայության պայմաններում մենք տեսնում ենք, որ կան բազմաթիվ ռիսկեր, որ դեռ խաղաղության պայմանագիրը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կնքված չէ, որ դեռ Ադրբեջանը վերջնականապես միտված չէ նրան, որ Հայաստանի հետ պետք է լինի խաղաղություն եւ որ դեռ Ադրբեջանը խոսում է մեկ սպառնալիքների լեզվով, մեկ խոսում է ինչ-որ խաղաղությունից։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտող, ես հիշեցնեմ, որ զրուցում էի Ուժեղ Հայաստան կուսակցության անդամ Աշոտ Ֆարսյանի հետ։ Կհանդիպենք վաղը, ցտեսություն։